intellectet. Բարեբախտաբար այսօր անձրև չտեղած ու մենք իրականացնենք այն ինչը պլանավորել ենք մոտ 15 օր։ Այսօր իմ ծննդյան տոնն է ու այս անհամեստորեն մեծ պոստերի մոտ ես սկսում եմ իմ այս տարվա ծննդյան մեծ շոուն։ Ես յուրաքանչյուր տարի ծնունդս նշում եմ մեծ շոուի տեսքով։ Այսօր մենք այսպիսի ֆարս ենք ստեղծում, որ Եվրատեսիլը Հայաստանում է եւ ինչ երկեր են երկելու հայ արտիստները, եթե Եվրատեսիլը լիներ Հայաստանում, շատ-շատ անակնկալներ են ձեզ սպասում։ Ուզում եմ ուղղակի սկզբում շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, ովքեր օգնել են այս հիանալի շոուն կազմակերպելու համար։ Մենք գտնվում ենք One ակումբում, քաղաքի ամենանորաձև ակումբում, որտեղ տեղի ունենում իմ Kamoblog Eurovision Birthday Show-ն։ Երեկոյի գլխավոր գործընկերն է Nissan ընկերությունը Micra-նոր գունեղ ավտոմեքենաներով, ինչպես Եվրատեսիլը, Micra-ները արդեն քաղաքում են եւ գունեղ են, Եվրատեսիլի պես գունեղ գույներով։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել MAP ընկերությանը։ Այսօր մենք ճաշակել ենք, հյուրերը ճաշակել են միայն MAP ընկերության ոսկե կոնյակները, զոլոտե կոնյակները։ Իմ մշտական գործընկերներն են L-Style եւ IQ ամսագրերը, իդեպ այս ամսին M-ին հայտնվել L-Style ամսագրի շապիկին, իսկ IQ ամսագրի շապիկին Քիմ Քարդաշյանը նրա նոր ֆոտոշարքը, եւ ես գտել եմ նաեւ հոդված նրա հետ կապած, հուսով եմ կկարդաք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Crazy գիշերային ակումբին, որոնց պարուհիները, 4 գեղեցիկ պարուհիները այսօր պարելու են մեզ համար այստեղ, եւ չմոռանամ նաև Inori Accessoires-ների խանութ-սրահին, որը եւս մեր գործընկերն է, որը եւս մեզ օգնել է այս երեկոն իդեալապես անցկացնելու համար։ Այժմ առաջարկում եմ անցնել ներս եւ մինչ հյուրերը կգան, որովհետեւ հետո ես լինելու եմ բեմում, ձեզ ներկայացնել եւ նախապես տեսնել, թե ինչ անակնկալներ է մեզ սպասվում։ Եվ այսպես սա մեր ֆոտոստենդն է, այստեղ նկարահանվելու են մեր հյուրերը, այստեղ կարող են տեսնել հատուկ վիդեոները, որոնք շուտով մենք կներկայացնենք։ Հիմա դեռ մութ է ու հնարավոր չէ ամեն ինչ տեսնել, ինձ թվում է, երբ հյուրերը գան, մենք լույսերը միացնենք, նոր արդեն բաց կլինի։ Ասեմ, որ այսօր մեզ հարկավոր է լինելու շատ լավ երաժշտություն, մի քիչ ալկոհոլ տրամադրությունը բարձրացնելու համար, իսկ ինձ, քանի որ ես 4 գիշեր չեմ քնել եւ պատրաստվել եմ այս երեկոյին, օգնում է Red Bull-ը, որը ինձ էներգիա է տալիս չքնելու եւ շարունակելու աշխատելու ժամեր շարունակ, օրեր շարունակ, կարելի է այդպես ասել։ Մի խոսքով, մենք սկսում ենք Kamoblog Eurovision Birthday-ը։ Ես ուսում եմ, որ այս տարվա ծննդյան տոնը կհիշվի ինձ մոտ, ինչպես նախորդ երկու տարիների ընթացքում էր հիշվել, եւ իհարկե հյուրերին եւ ձեզ դուր կգա այն շոուն, որը կազմակերպել եմ ես One ակումբում։
այդ երեկը Fly Dubai ընկերությունը ինձ մատուցեց օրիգինալ նվեր՝ 7-օրյա ուղևորություն դեպի Շրի Լանկա։ Այս ուղևորության մասին ես կպատմեմ առաջիկա ծրագրերում եւ դուք կտեսնեք թե ինչպիսի հետաքրքիր ուղևորություն է ինձ ապահովել Fly Dubai ընկերությունը։ Բարև ձեզ։ Fly Dubai-ը ունի ներկայացնում կողմից Մավելի մանրամասը Շրի Լանկա կղզի միջապատով ուսանող համակարգչական կանցնի եւ բոլորը կդիտեն Կամոյի մեկնաբանությունն ու ժամանակը օնլայն ռեժիմով Կամո հուսով եմ դուք չես երկեր հնարավոր Գայրով շատ հաճելի նվեր է իմ այս ճանապարհության մասին փաստորեն ոչ որ ես հասկանում եմ դու իմանաք արդեն վաղվանից իմ բլոգում շատ շնորհակալություն շատ հաճելի նվեր է Կամոբլոգը բոլորին հայտնի վաղուց արդեն պատրաստում էր իր ծննդին մեծ ցնցությամբ եւ ոգեվորությամբ։ Մենք էլ որոշեցինք մեծ ցնցությամբ եւ ոգեվորությամբ ակնոցներս ընկնում են շնորհավորել հենց նրան։ Հետևեք մեզ։ 8-րդ հրաշալիքի սահմանում է։ Շնորհավորում եմ Կամոյի։ Կամո ջան, ծնունդը շնորհավոր։ Բում բում, չակա չակա։ Շնորհավորում եմ Կամոյի ծնունդը։ Ֆանտան միքս հատուկ Կամոբլոգի համար։ Կամո Թոմասյանին հաճախ կարելի է տեսնել քաղաքի տարբեր փողոցներում եւ տարբեր հատվածներում, այդ թվում նաեւ Հյուսիսային պողոտայում։ Շնորհավոր ենք։ Նրան հաջողություն։ Նվիրեմ։ Երևի թե չգիտեմ։ Խնդրեմ։ Էքսկլյուզիվ զեղչի քարտ։ Ահա։ 50% զեղչ։ Ինչ որ տեղեր։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Վլադիմիր Պարխոյանը ոչինչ չի ուզում գիտեն։ Չէ, ես պարզապես միանում եմ ինքերիջ նվերին։ Նվեր միասին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նո Արմանի։ Ինքը լավ աշխատանք է անում, ինչեւ հիմա ինչ տեսել ենք։ Շատ լավ տաղանդավոր մարդ է։ Ես հավկասացանում։ The snowflakes are falling. My buds and my tools. Very snow on my coat and snow on my shoes. Jingle bells, jingle bells, jingle all the way. All that fun it is tonight and one wholesome fun thing. Hey! Ես Կամոյին կնվիրեմ 100 դրամանոց, ինքը սիմվոլիկ 100 դրամանոց է, արծաթագույն. Ես միակն է, էլի։ Կարա մարշուտկայով տեղ գնա։ Փառք ու պատիվ Կամոյին։ Կամո ջան, ծնունդը չնաօր լի, առողջ լինես, աշխարհին խաղաղություն լի, քեզ առողջություն լի, հաստացքուց ծրտոք թող քեզ տա։ Ես շնորհավորում եմ Կամո Թոմասյանի ծննդյան օրը, ցանկանում եմ իրեն երկար կյանք, առողջություն, հաջողություն։ Ես իրան սրտանց կնվիրեմ 1 հատ լոտո իր ծննդյան օրվա կապակցությամբ։ Կամո բլոգ ջան, շնորհավորում եմ ծննդյան տիվը, առողջություն, երկար տարիների կյանք։ Եթե ես Կամոյի համար նվեր առնող լինի 1000 դրամ կը լիսկավորի հեռախոս։ Կամո Թովմասյան, ձեր տնդը շնորհավոր լինի։ Ցանկանում եմ երջանկություն ձեր բալիկներին, թորնիկներին, ձեզ էլ միշտ առողջ տեսնեմ։ Բոլորիդ առողջություն լինի, ձեր աշխատողներին էլ, ձեր հարազատներին էլ, այդ միասին։ Բարև ձեզ, շնորհավորում ենք Կամո բլոկի 32-ամյակը։ Քանի որ նա հաճախ օգտվում է մեր տրանսպորտային միջոցից ամեն առավոտյան եւ վերջի անգամ էլ 100 դրամ է տվել եւ զդաչին չի վերցրել, ես հիմա ուզում եմ զդաչին վերադարձնել։ Շնորհավոր ձեր ծնունդը։ Ես սրտան շնորհավորում եմ Կամո բլոգին իր ծննդյան արթիվ, ցանկանում եմ նրան բեղնավոր աշխատանք, շատ լուսանկարներ։ Շնորհավորում ենք Կամո Թոմասյանի ծննդյան արթիվ։ Կամո ջան, ծնունդը շնորհավոր։ Կամո ջան, ծնունդը շնորհավոր, երկար կյանք ունենաս, առողջ լինես։